Բայց ամեն դեպքում ամենակարևոր խնդիրը, որ այսօր մենք ունենք, ժողովրդի եւ քաղաքացիական իշխանությունը պահպանելն է, որովհետեւ այն ինչ տեղի ունենում, ես որակում եմ որպես ռազմական հեղաշարժման փորձ։ Որոշումներ եմ կայացրել պաշտոնից ազատել զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալին եւ գլխավոր շտաբի պետին, այսինքն ես թղթերը արդեն ստորագրել եմ, որից հետո հետևել է գլխավոր շտաբի հայտարարությունը, որով զինվորականները պահանջում են իմ հրաժարականը։